քիչ առաջ նշեցիք իշխանափոխության հասնելու ճանապարհները, խոսեցիք ընդդիմադիր դաշտից, խոսեցիք մեկ ընդհանուր թեկնածուի գաղափարի մասին։ Արդյոք նաև ընդդիմադիր դաշտում, բոլոր ընդդիմադիր ուժերի մեջ որևէ հակասություն կա։ Միշտ կա։ Տարբեր քաղաքական ուժեր են, տարբեր պատկերացումներ ու մոտեցումներ ունեն, եւ այն ինչ որ մենք անում ենք, փորձում ենք բոլորին բերել ավելի կառուցողական դաշտ եւ մեր քննարկումներն ավելի կենտրոնանան իսկապես լուրջ այն պլատֆորմային, ծրագրային հարցերի շուրջ, քան թե հատվածական ինչ որ ամբիցիոզ խնդիրները դա խաթարեն եւ չհասնենք դրան։ Հիմա մենք ասում ենք, այն ինչ որ ասեցի շատ հստակ է, օրակարգ ենք առաջարկում, այդ օրակարգի շուրջ համախմբման պատրաստակամություն ենք հայտնել եւ պատրաստ ենք դա իրականացնել ցանկացած որևէ մի քաղաքական ուժի հարմար ձևով կամ ցանկությամբ։ Եվ մենք պատրաստ ենք բոլորի հետ նստել, այս հարցերի հետ խոսել, բայց խոսել առարկայական այն խնդիրների շուրջ, որոնք իրական այլընտրանք կարող են ներկայացնել մեր ժողովրդին եւ նաեւ միասին կարողանանք համախմբված մի կողմ դնելով այդ տարաձայնությունները առաջ գնալ։ Թե չէ տարաձայնությունները շատ-շատ են, բայց միավորողը մեկը պետք է լինի, այս իշխանությունների հեռացումը։ Եթե որևէ մեկը անկեղծորեն այդ գործի մեջ չի մտնում, այդ նշանակում է ինքը եկել է խափանի այդ պրոցեսը, ավելի լավ է չգա։ Խորհրդարանական մյուս ընդդիմադիր ուժերի որևէ խնդիրներ կան։ Ոչ, մենք որևէ տենց տարաձայնություն այս հարցերի հետ կապված, որ ես ասեցի, գոյություն չունեն։ Իրական, առարկայական հարցերի հետ կապված մենք տարաձայնություն այսօր շատ քչերի հետ երևի կա, որովհետև երևի կարող իրենք ուրիշ ձև են պատկերացնում միջոցները, մոտեցումները, թող ասեն։ Մենք մերը ասում ենք։ Եթե մերը չեն ընդունում, թող իրենք առաջարկեն։ Գիտեք ինչ կա, սենց մի շատ պարզ սխեմա կա։ Ով որ քննադատում է այսօր, պետք է առաջարկ ներկայացնի։ Ով որ առաջարկում է, պետք է ինքը առաջի հերթին դա սկսի իրականացնել։ Այ այս շղթան ես շատ քչերի մոտ եմ տեսնում, որ իրականանում է։ Քննադատում են առանց առաջարկի։ Առաջարկում են, բայց ասում են Դաշնակցություն գնա արա։ Այնա ես իմ առաջարկը ունեմ եւ իմ ասածը կանեմ։ Դե դու առաջարկում ես, դու էլ արա, որ ցույց տաս, որ դա իրականություն է։ Այս ձևի հստակություն եթե մտավ, այդ պոռոտախոսությունները, իրար դեմ ցեխարձակումները, բաները կդադարեն։ Որտեւ ոչ բոլորն են, ասում եմ, քննադատողներն առաջարկում եւ ոչ բոլոր առաջարկողներն են կատարում իրանց ասածը։ Այս արան, երբ որ հասնենք, ես վստահ եմ, որ շատ բան կկարգավորվի։ Պարոն Մարտիրոսյան։